Բոլոր դպրոցներում պատմություն անցնում են։ Բոլոր համալսարաններում պատմություն անցնում են։ Նույնիսկ եթե պիտի մարդը բժիշկ դառնա կամ ճարտարապետ դառնա, ելի ինքը պատմություն անցնում, եթե ինքը մաթեմատիկոս պիտի դառնա, ելի ինքը պատմություն անցնում։ Ինչի՞։ Որովհետև մենք նայում ենք աշխարհի պատմությանը, որպեսզի դասեր քաղենք, որպեսզի սխալները նորից չգործենք, որպեսզի տեսնենք թե պատմության ժամանակ ինչպես են բաները եղել, որովհետև մենք գիտենք որ շատ բաներ կրկնվում են։ Եվ այդ պատմության ժամանակ մենք որ նայում ենք, մենք տեսնում ենք, որ շատ ազգեր գերության մեջ են ընկնում, հետո ասում են որոշ ժամանակ գերությունից ազատվում են։ Շատ ազգեր միշտ մշտական իրար հետ պատերազմում են, եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսն էլ ասեց, որ պատերազմներ են լինելու, եւ դա ընդամենը ցավերի եւ երկունքների սկիզբն է լինելու։ Բայց մենք տեսնում ենք, որ ազգերը պատերազմների մեջ են ընկնում ու պատերազմներից ավարտվում են, դուրս են գալիս որոշ ժամանակ հետո։ Ազատվում են, ազատվում են օտարների լծից, ազատվում են գերությունից։ Պատմության դասերն այս մասին ասում են, բայց չեն ասում թե ինչ պատճառով են այդ ազգերը ընկնում գերության մեջ։ Եվ ինչ պատճառով եւ ում շնորհիվ են գերությունից ազատվում։ Հիմա երբ մենք նայում ենք պատմությանը, պատմության դասերը եւ պատմաբանները սովորաբար ասում են, որ ազգերը գերությունից ազատվում են այն ժամանակ, երբ որ լինում է ապստամբություն, երբ որ լինում են ասենք թե հեղափոխություններ։ Բայց եթե այդպես է եւ դա է պատճառը, ապա օրինակի համար ինչու այդ ապստամբությունը, որ պետք է այդ ազգին գերությունից ազատի, չի լինում ասենք այն ժամանակ, երբ որ օտար ազգը հենց նոր հարձակվել էր այդ ազգի վրա։ Չէ՞ որ այդ ժամանակ օտար ազգի կողմից հարստահարումը եւ կեղեքումը այդ ճնշված ազգի շատ ավելի ուժեղ է։ Եվ հլա հիշողությունը ազատ կյանքի նկատմամբ շատ ավելի թարմ է։ Հետևաբար, այդ ազգը պետքա որ այդ ժամանակ ապստամբեր, չէ՞։ Այդ ժամ, եթե դա էլ պատճառը։ Բայց չէ, օրինակ երբ որ մոնղոլները գրավեցին Ռուսաստանը, մոտ 200 տարի այդ հզոր մեծ երկիրը, ռուս ժողովուրդը եղավ մոնղոլական լծի տակ։ Ինչի 200 տարի առաջ դուրս չեկան մոնղոլական հարստահարումից։ Կամ օրինակի համար, հայ ժողովուրդը պետականություն չի ունեցել մոտ 650 տարի առաջ։ Հետո ունեցան պետականություն։ Կամ օրինակի համար, էլի տենց երկրներ կան, պատմություններ կան, օրինակ Բալկանյան ազգերը, իրանք մոտ 600 տարի եղել են թուրքական լծի տակ։ Ինչի հանկարծ 20-րդ դարի սկզբին իրենք դուրս եկան այդ թուրքական լծի տակից, այլ ոչ թե ավել։ Այս հարցերի պատասխանը մեզ տալիս է Աստվածաշունչը։ Եվ իրոք, եկեք նայենք Աստվածաշունչին, այսօր վանթերսվածները այդ մասին խոսում։ Ինչ պատճառով է, որ ազգը դուրս է գալիս գերությունից։ Որովհետև մենք հիմա շատ ծանր վիճակում ենք, չէ՞ գտնվում։ Մեր ազգը հիմա շատ ծանր վիճակում է գտնվում, եւ մենք ճանապարհ ենք փնտրում, ուղղություն ենք փնտրում Արցախի պատերազմից հետո, որը մենք կորցրեցինք։ Աստվածաշունչն ասում է, որ Աստված ազգին ազատություն է բերում միայն այդ ազգի ապաշխարությունից հետո։ Երբ որ ազգը հեծում է, այս բառերը լավ հիշեք, հեծում է, աղաղակում է ու սկսում է ապաշխարել, դրանից հետո այդ ազգի վրա հասնում է Աստուծո ողորմությունը։ Մինչև այդ ազգը չհեծի ու չապաշխարի, հոգոց չհանի իր սրտից իր գործած մեղքերի համար, Աստուծո ողորմությունը չի գալիս։ Իսկ ազգը սովորաբար ապաշխարում է տառապանքի մեջ, լավ օրերի մեջ չի ապաշխարում։ Մենակ շատ-շատ քչերն են, որ լավ օրերի մեջ իրենց սիրտը կամավոր դարձնում են Աստծուն։ Սովորաբար մեծ տառապանք է լինում եւ տառապանքի ժամանակ են ապաշխարում։ Ես էլ իմ կյանքը իսկապես Քրիստոսին դարձրեցի, երբ որ իմ գործերը վատացան։ Իմ կյանքում էլ դժվարություն եղավ, ու շատ-շատ մարդիկ, միլիոնավոր մարդիկ։ Հիմա տեսեք, երբ որ մենք նայում ենք այսօր Վանթերսվածքին, եթե դուք ուշադրություն դարձրեցիք, Ասորիների Սենեկերիմ թագավորը հարցակում է հրեաների վրա։ Գալիս է Հեզեկիա թագավորի մոտ, Հեզեկիա թագավորին հրովարտակ է ուղարկում, ասում է հանձնվիր, սրանք ոչ մի հնարավորություն ուժ այդքան չունեն։ Հեզեկիան վերցնում է այդ հրովարտակը, գնում է անկում է տաճարի մեջ եւ սկսում է հեծել, աղաղակել, խնդրել Աստծուն, թե Տեր մի բան արա։ Աստուծո մարգարեն գալիս է, Աստուծո խոսնա բերում թագավորին եւ ասում է. Քո աղատանքի պատճառով եւ լսեցի, այսպես կլինի, այսպես կլինի, այսպես կլինի։ Եվ ոչ մի վատ բան չի լինի։ Ազատվում է այդ ազգը։ Ինչի պատճառով? Քո պաղատանքի պատճառով։ Հիշեք այդ բառերը՝ պաղատանք, հեծել, աղաղակել։
Աստվածաշնչում մի գիրք կա, կոչվում է դատավորների գիրք։ Դատավորների գիրքը շատ նման է մեր այսօրվա վիճակին։ Պատմությունն էսպես է, Աստված ասում է, լսեք, ես ձեզ տեր կտանեմ։ Ես ձեր համար ամեն ինչ կանեմ, մենակ թե հավատարիմ մնացեք ինձ։ Մի ուրացեք ինձ։ Վատ բաներ մի արեք, չար բաներ մի արեք, բայց դուք իմ խոսքը չեք լսում։ Եվ այսպես ազգը ընկնում է մեղքագործում, Աստված իրենց վրա ուրիշ երկրներ ա բերում։ Եվ նեղում է այդ ազգին։ Հետո ժողովուրդը զղջում են, հեծում են, աղաղակում են, հիմա ես ձեզ կկարդամ օրինակները, աղաղակում են, և Աստված այդ ազգի միջից մի հատ դատավոր է հանում, առաջնորդ է հանում, այն ժամանակ առաջնորդները թագավորներ չեն կոչվում, կոչվում են դատավորներ, ազգի դատավորներ, դատավոր է հանում, և ասում է Աստուծո ձեռքը այդ դատավորի հետ էր, և ասում է Աստուծո հոգին բնակվում էր այդ դատավորի մեջ, և այդ դատավորը շատ փոքր միջոցներով այդ ազգին դուրս է հանում, ասենք թե գերությունից։ Հրեա ազգը մոտ 6 անգամ մեծ գերության մեջ է ընկել։ Երբեմն այդ գերությունը տևել է 70 տարի, երբեմն այդ գերությունը, օրինակ, եգիպտական գերությունը տևեց մոտավորապես 450 տարի, երբեմն այդ գերությունը տևել է 8 տարի, երբեմն տևել է 18 տարի։ Հիմա օրինակ, դի համար տեսեք դատավորած գրքի ձեզ կարդամ, որպեսզի մենք իմանանք այս բաները, որպեսզի իմանանք, թե մենք ինչ ունենք գործ անելու, մենք գործ ունենք անելու, որպեսզի մեր ազգը դուրս գա այս վիճակից։ Եթե դուք հավատում եք Աստծո խոսքին, եթե դուք հավատում եք, որ Աստվածաշունչը տիեզերքի արարչի խոսքն է։ Ուրեմն տեսեք, օրինակի համար, դատավորած գիրք, երկրորդ գլուխ։ Ասում է, իսրայելացիները տիրոջ առաջ չարիք գործեցին և Բահաղիմին պաշտեցին։ Թողին իրենց հայրերի Տեր Աստծուն, որ նրանց հանել էր եգիպտացիների երկրից։ Գնացին օտար աստվածների, իրենց շուրջը եղած ազգերի աստվածների ետևից, երկրպագեցին նրանց և բարկացրին տիրոջը, ճղայնացրին Աստծուն, բարկացրին տիրոջը, լքեցին նրան և պաշտեցին Բահաղին ու աստարատներին։ Սաստիկ զայրացավ Տերն իսրայելացիների վրա և նրանց մատնեց կողոպտիչների ձեռքը։ Ո՞նց եղավ, այդ կողոպտիչներն իրանք իրանց եկան։ Ոչ, Աստվածաշունչն ասում է, որ Աստված նրանց մատնեց կողոպտիչների ձեռքը իրենց մեղքերի պատճառով, և նրանց մատնեց կողոպտիչների ձեռքը, որոնք կողոպտեցին նրանց, Տերը մատնեց նրանց շրջակա թշնամիների ձեռքը, և նրանք չկարողացան դեմ կանգնել իրենց բոլոր թշնամիներին, որոնց հետ հրապարակություն էին արել։ Տիրոջ ձեռքը չարիք պատճառելու համար նրանց վրա էր, ինչպես որ ասել էր Տերը, և ինչպես որ երթվել էր, և Տերը խիստ նեղեց նրանց։ Տեսնում եք ո՞նց արինում էս բաները։ Հետո տեսեք ինչ է ասում։ Տերը նրանց համար դատավորներ կարգեց և նրանց փրկեց կողոպտիչների ձեռքից, բայց նրանք դատավորներին էլ չլսեցին, որովհետև օտար աստվածների հետևելով կրապաշտություն արեցին, երկրպագեցին նրանց և բարկացրին տիրոջը։ Շուտով խոտորվեցին այն ճանապարհից, որով ընթանում էին նրանց հայրերը, տիրոջ պատվիրանները լսելով։ Նրանք այդպես չարեցին, և երբ Տերը նրանց համար դատավորներ կարգեց, Տերը այդ դատավորների հետ էր և նրանց փրկում էր թշնամիների ձեռքից դատավորների կենթանության բոլոր օրերին, որովհետև Տերը նրանց կարեկցում էր պաշարողների և չարչարողների երեսից կրած նրանց հեծության համար։ Տերը ինչի դատավոր հանեց, Տերը ինչի կարեկցեց այդ ժողովրդին, ասում է նրանց հեծության համար։ Հեծել նշանակում է հոգոց հանել, հեծել նշանակում է զղջալ գործած մեղքերի համար, հեծել նշանակում ասում է Տեր Աստված, ներողություն, մենք սխալվել ենք, մենք վատ բաներ ենք արել, ողորմիր մեզ։ Սևո սպիտակի մեր վրա գրած է, Աստված ողորմեց ազգին և դատավորներ հանեց այդ ազգի հեծության համար։ Մի քիչ ենկով նորից նույն բանն է ասում, քանի որ այդ ազգը զանցարեց իմ ուխտը, որ ես դրել եմ նրա հայրերի հետ, և չլսեց իմ ձայնը, ես էլ այլևս չեմ քշի նրանց առջևից ոչ մի մարդու այն ազգերից, որ կենթանի թողին ավեի որդու Հիսուսին։ Ասում է, եթե դուք իմ պատվիրանները ուրանաք, իմ ասածով չապրեք, որ ձեր բարիքի համարա, ես ձեր առաջից ձեր թշնամիներին չեմ քշի, ձեր թշնամիները ձեզ կհաղթեն, ես ձեզ կմատնեմ ձեր թշնամիների ձեռքը։ Ամբողջ դատավորած գիրքը դրա մասին է, ամբողջ թագավորած գիրքը դրա մասին է։ Երբ որ ես բաների մասին խոսում ես, մարդկանց դուրը չի գալիս, որովհետև իրանք ուզում են միատնեց Աստված, որոնք իրանց են կերտել, որ ամեն ինչ թողնում ա, դուք ինչ ուզում եք արեք, և ինքը կասի, այո, կարելի ա, ես կորտեմ այդ ամեն ինչ ձեր համար,
դուք շարունակեք ապրել ոնց որ ուզում եք, իսկ այստեղ պարզվում է, որ այդպես չի։ Դրա համար էլ ազգերը ընկնում են գերության մեջ, եւ ազգի ազատագրումը գերությունից գալիս է այն ժամանակ, երբ որ այդ ազգը հեծում է։ Տեսեք ինչ ասում Աստծո խոսքը այդ նույն պատմության շարունակությունը։ Իսրայելացիները աղաղակ բարձրացրին տիրոջ առաջ, Տերը Իսրայելի համար մի փրկիչ մեջտեղ հանեց, նրանց տվեց Գոդոնիելին, սա ուրիշ դատավոր է։ Տերը փրկիչ հանեց երբ, երբ որ այդ ժողովուրդը աղաղակ բարձրացրեց Աստծո առաջ։ Հիմա սա Աստվածաշնչի խոսքն է այն մարդկանց համար, ովքեր որ հավատում են։ Եթե դուք հավատում եք Աստծուն, եթե դուք քրիստոնյայի խոսեք այս բաների մասին, ձեր տնեցիներին խոսեք, ձեր ընկերներին պատմեք, որ ժողովուրդ, մենք այս վիճակից դուրս կգանք եւ հզոր ազգ կդառնանք, հաղթանակող ազգ կդառնանք այն ժամանակ, երբ որ մենք զղջանք մեր մեղքերի համար, երբ որ մենք իսկապես աղաղակ բարձացնենք մեր տիրոջը, երբ որ մենք հեծենք մեր գործած մեղքերի համար։ Երեմիա մարգարեի մեջ նույնպես նույնը կա, Երեմիա մարգարեն տեսիք կա տեսնում, Աստված հրեշտակներ է ուղարկում, ասում է գնա կոտորի այդ ժողովրդին, կործանի այդ քաղաքները, որովհետև շատ մեղքեր են գործել, բայց կփրկեք միայն նրանց, ովքեր որ հեծում են այդ վայրերում կատարված մեղքերի համար։ Այսինքն կփրկվեն այն մարդիկ, ովքեր հեծում են, ովքեր աղաղակում են, ով ում սիրտը ցավում է գործած մեղքերի համար։ Սիրելի հայ քրիստոնյա ժողովուրդ, սա Աստուծո խոսքն է, որ սովորացնում է մեզ եկեղեցուն, որ եթե մենք զղջանք, մենք հրաժարվենք մեր գործած մեղքերից, մենք խոստովանենք մեր մեղքերը, մենք ասենք Տեր Աստված ներողություն, որովհետև շատ մարդիկ չեն գալիս Աստուն ներողություն խնդրեն։ Շատ մարդիկ եկեղեցի են գալու մենակ, երբ որ հարսանիք կա, երբ որ կնունք կա, երբ որ նոր տարի է, երբ որ մատաղ պետք է անեն կամ երեխա պետք է կնքեն, ու վсё կմորանան իրան եկեղեցու ճանապարհը։ Այս մասին պետք է խոսվի մեր ազգի մեջ, որպեսզի բոլորն իմանան այս բանը։ Որովհետև եթե մենք շտկենք մեր հարաբերությունը մեր Տեր Աստծո հետ եւ հավատարիմ մնանք իրան, այս ժամանակ լրիվ ուրիշ բան կլինի։ Հիմա կարողա շատերը չեն հավատում իհարկե, դա եմ հասկանում, բայց դե ինչքան պիտի տարապանք լինի, ինչքան տարիներ պետքա գերության մեջ մնանք, ինչքան պիտի մեր Արցախի ժողովուրդը, Սյունիքի ժողովուրդը, սահմանամերջ շրջանների ժողովուրդը, մեր մի փոքր հայրենիքը սենց վաղվա օրվա համար վստահություն չունենա։ Կապված է մեր հավատքից։ Բայց եթե մենք հավատում ենք, որ երկնքում Աստված ունենք, որը հայրն է ամբողջ տիեզերքի եւ արարիչը ամբողջ տիեզերքի, փրկի չունենք Տեր Հիսուս Քրիստոս, հավասիկ իր խոսքը։ Եթե դուք զղջակ ձեր գործած մեղքերի համար, խոստովանեք եւ հավատարիմ լինեք ինձ, այն էլ ի՞նչ ա ուզում, երկու բան. սիրեք ձեր Տեր Աստծուն ձեր ամբողջ սրտով, վատ բան մի արեք։ Այդ որ ասում ենք ապաշխարեք, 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 ապաշխարեն ի՞նչ աշնակում, փոխվեք, ավելի լավն եղեք, հայոյանք մի արեք, մի դավաճանեք ձեր կանանց, մեծամտություն մի արեք, գոռոզություն մի արեք, պորոտախոսություն մի արեք, մի ծխեք գցեք գետին, երկիրը մի կեղտոտեք, եկեղեցում մի հայոյեք, սուրբ կյանք ապրեք, սիրեք իրար։ Եթե այս ամենն անենք, մեր ազգի համար կլինի փրկություն։ Ով որ այս բաները հասկանա, իր համար փրկություն կլինի։ Իսկ ով որ չէ, Աստուծո խոսքն ասում է, որ ես ասում եմ, քո դիմացի թշնամուն քո առաջից չեմ քշի, եւ նա կհաղթի քեզ։ Եթե դու չսովորես սիրել քո Տեր Աստծուն եւ հրաժարվել շարությունից ու սիրել քո մերձավորին։